Հարցս վերաբերում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարին և աշխատող աղքատների խնդրին։ Դա գաղտնիք չի, որ նվազագույն աշխատավարձով աշխատողները աղքատ են և նախորդ 5 տարիներին այս մարդկանց կյանքի որակը գնալով ավելի վատացել է, որտեվ արձանագրվող գնաճը գերազանցել է նրանց իրական եկամուտների աճը։ Պարզ ասած, նվազագույն աշխատավարձը 68 հազար դրամից դարձել է 75 հազար դրամ, աճելով 7 հազար դրամ ընդամենը, իսկ նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը դրանից գրեթե կրկնակի անգամ ավելի բարձր աճ է ունեցել։ Հիմա կառավարության ծրագրով 2021-26 թվականների նախատեսված էր նվազագույն աշխատավարձը դարձնել 85 հազար դրամ, այս պահին 75 հազար դրամ է։ Վերանայված Եվրոպական սոցիալական խարտիան Հայաստանը վավերացրել է 2004 թվականի մարտի 1-ին, 22 տարի առաջ։ Եվ այս խարտիայի նախադեպային իրավունքի վերլուծական ամփոփագրով երկրների համար հստակ պարտավորություն է նախատեսված, որ նվազագույն աշխատավարձը պիտի լինի միջին աշխատավարձի 40%-ը։ Այս պահին միջին աշխատավարձի նախորդ տարվա, այսինքն 2025-ի տվյալներով միջին աշխատավարձի 31%-ն է և ցավոք սրտի գնալով նվազում է, որտեվ դեկտեմբեր ամսվա տվյալներով էլ ընդամենը միջինի 25%-ն էր։ Այս սոցիալական խարտիայի պահանջը վարձատրության արդար բաշխման իրավունքի իրացմանն է վերաբերում։ Հիմա հարցս պարզ է, նախատեսում եք արդյոք նվազագույն աշխատավարձի բարձրացում, որի հետ կապված նաև մեր օրենսդրությամբ կապ կա բազային աշխատավարձի հետ քաղծառայողների, հետևաբար նաև եթե այդպիսի բարձրացում լինելու է, պիտի բարձրանա քաղծառայողների բազային աշխատավարձը։ Հարցին կպատասխանի Արսեն Թորոսյանը, համեցեք, պարոն նախարար։ Պարոն Ավետիսյան, ես ենթադրում եմ, մենք առաջի անգամ չի, որ սրա մասին խոսում ենք։ Դուք էլի եք հարցեր տվել ու այդ ձևակերպումներն էլ առաջի անգամ չի, որ լսում ենք, հատկապես տենց ոչ այդքան բարեհունչ ու մեր քաղաքացիներին էլ ոչ այդքան լավ նկարագրող աշխատող աղքատ բառակապակցությունը, որտեվ մենք խրախուսում ենք աշխատանքի միջոցով աղքատությունից դուրս գալը և ոչ թե հակառակը, և մեր քաղաքացիներին վերաբերվում ենք այդպես։ Հիմա ինչ վերաբերում է ձեր բարձրացրած բուն թեմային։ Okay, կա մեր օրենսդրությամբ սահմանված նվազագույն աշխատավարձ, որը 75 հազար դրամ է, որից, այո, նաև հաշվարկվում են շատ այլ բաներ, և հիմնականում այն, ինչ որ դուք նշեցիք, քաղծառայողների և տարբեր այլ պետական ծառայողների աշխատավարձեր։ Դրանից բացի, ըստ էության, այս նվազագույն աշխատավարձը որևէ դեր չունի իրական կյանքում։ Ավելին, մենք բազմիցս նաև ասել ենք, և նաև կարող եմ հիմա էլ թվեր ասել, օրինակ, վերջի վիճակագրության, երբ որ մենք տեսնում ենք աշխատատեղերի միգրացիա ցածր վարձատրվող կտորից դեպի բարձր վարձատրվող, այսինքն մենք այդ նվազագույն աշխատավարձը բարձրացնենք, չբարձրացնենք, թողնենք նույնը, միևնույնն է, իրական սեկտորում իրական աշխատավարձերը բարձրանում են, այդ թվում մրցակցության շնորհիվ, որտեվ աշխատատեղեր ունեցող գործատուները ուզում են, որ իրենց մոտ գան լավ աշխատողներ, որոնց համար նրանք պատրաստ են տալ ավելի բարձր աշխատավարձ։ Ես, օրինակ, հենց հիմա կարող եմ ասել, որ 25-26-ի հունվարի համեմատ, 25-26-ի, մենք մինչև 100 հազար դրամ ստացող աշխատատեղերի կրճատում ենք ունեցել։ Ինչի՞ հաշվին։ Որտեվ 150 հազարից ավելի բարձրում ունեցել ենք ավելացում։ Այսինքն մոտ 12 հազար աշխատատեղ կրճատվել է մինչև 150 հազար կտորում, բայց ոչ թե կրճատվել է, այլ նրանք տեղափոխվել են ավելի բարձր կտորներ, 150 հազարից ավելի բարձր, 500 հազարից ավելի բարձր, էլ չեմ ասում դրանից ավելի բարձր է։ Եվ մեր իրական նպատակը այդ պետք է լինի և դա է տնտեսության զարգացման միջոցով հասնել նրան, որ իրական աշխատավարձերը բարձրանան, և որոնք բարձրանում են։ Ի դեպ, բարձրանում է թե միջին աշխատավարձը, թե նաև մեդիանն է բարձրանում, այո, որը տարբեր է միջին աշխատավարձից։ Եվ այս ամեն ինչը մեր քաղաքացիները իրենց մաշկի վրա զգում են։ Հիմա մենք կգնանք այդ 75 հազարը կդարձնենք 85 հազար կամ 105 հազար կամ չգիտեմ ինչքան, դրանից բացի պետական ծառայողների աշխատավարձի բարձրացումից ուրիշ բան չի փոխվելու իրական կյանքում։ Եվ հետեւաբար ես կարծում եմ, որ այդ հարցը ըստ էության մենք լուծել ենք եւ շարունակում ենք լուծել ու մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Մենք դրա վրա պետք է կենտրոնանանք, ոչ թե 75-ը 85 կամ 95 դարձնելու վրա։ Ու եթե արձագանքեք, կշարունակեմ։ Արձագանք։ Ճիշտն ասած, զարմացա։ Ես վկայակոչեցի կառավարության ծրագրի շատ կոնկրետ կետ։ Հիմա դուք ասում եք դա կարևոր չի։ Ոնց կարա անկարևոր բանը կառավարությունը իր ծրագրում սոցիալական 3 խոստումներից չափելի մեկը անկարևոր մի բանի մասին լինի։ Զարմանալի է։ Կոնկրետ 75,000 դրամը դարձնել 85,000։ Ես կարծում եմ շատ էլ կարևոր է եւ շատ էլ ճիշտ թիրախ է, որովհետեւ մի բան է մեդիան աշխատավարձը, միջին աշխատավարձը, մի բան է նվազագույն աշխատավարձը արդար բաշխման տեսանկյունից։ Դուք ասում եք անկարևոր մի բան, վերանայված եվրոպական սոցիալական խարտիա։ Գիտեք, աշխարհի նույնիսկ զարգացած երկրներն են վավերացրել, եւ սա շատ հին պատմություն ունի։ Այստեղ հստակ ասում է, որ միջին աշխատավարձը պիտի նվազագույն աշխատավարձը լինի միջինի 40%-ը, պարոն Թորոսյան։ Եվ սա ասում է արդար բաշխման տեսանկյունից։ Այսինքն հիմա այն ինչ որ դուք տրամաբանորեն ասում եք, գուցե տրամաբանական հիմք կա, բայց սրանք կոնկրետ ցուցանիշներ են։ Եվ ի դեպ նվազագույն աշխատավարձը պիտի դառնա 95,000 դրամ, որ խարտիայի պահանջը կատարված լինի։ Շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք, որ ճիշտ եմ ասում եւ տրամաբանական եմ ասում, եւ մեր նպատակը պետք է լինի մեր քաղաքացիներ իրական եկամուտների ավելացումը, ինչը մենք անում ենք, անում ենք նաև եւ մեր վարած տնտեսական քաղաքականությամբ, եւ նաև սոցիալական քաղաքականությամբ, եւ նաև օրինակ նախորդ հարցն էլ դրան էր վերաբերվում, եւ այս ցուցանիշները ապացուցում են, որ մենք ճիշտ ճանապարհի վրա ենք։ Ցածր ստացող աշխատատեղերը քչանում են, բարձր ստացող աշխատատեղերը շատանում են, իրական եկամուտները բարձրանում են, մեր կողմից էլ նաև ներդրվող պրոցեսներն էլ, ուրիշ բարեփոխումներն էլ օգնում են մեր քաղաքացիներին իրենց այլ ծախսերը հոգալ, օրինակ նույն առողջության ապահովագրությունը 200,000-ից բարձր ստացող քաղաքացիների համար, մյուս տարվանից արդեն բոլորի համար, նաև խոսում է նրա մասին, որ պետք է մենք ամբողջության մեջ նայենք իրական բեռի տեսանկյունից քաղաքացիների վրա ընկած։ Շնորհակալ։